Ինչպե՞ս եք վերաբերվում այն հանգամանքին, որ ԱՄՆ փոխնախագահը աջակցել է Փաշինյանին։ Ես չեմ էլ լսել, տեղյակ էլ չեմ։ Բայց ի՞նչ եք կարծում այդ առումով։ Իմ կարծելով չի։ Իրանք կարծում են, իրանք անում են։ Ոչ մի բան չեմ ուզում խոսել։ Փաշինյանի անունը չեմ ուզում լսեմ, ոչ մի բան չեմ ուզում լսեմ։ Ավել լավ ա չխոսեմ, քան թե վիրավորական բաներ ասեմ։ Բալքիմ լավ կլինի էլի, չգիտենք։ Շատ լավ։ Շատ լավ։ Ավելացնելու ինչ որ Ոչ մի բան։ Առաջընթաց եմ տենում, որ գնում են առաջ մարդիկ։ Զարգացում եմ տենում։ Չեմ կարող ասեմ ճիշտն ասած։ Մի քիչ խորը բաներ են։ Ալի ջան, այս խառը կյանքում ոչ մեկին ոչ կարամ հավատամ, ոչ էլ վստահեմ։ Ո՞վ է հասկանում, ով ինչ է անում։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Ընդհանրապես ոչ մի քաղաքական հարցով որոշել եմ հարցեր պատասխաններ չտալ։ Չեմ ուզում, ընդհանրապես, որտեւ ես գիտեմ Հայաստանը հիմա ճիշտ ուղու վրա է ու մեզ մոտ ամեն ինչ լավ է լինելու ու դեռ երկար ժամանակ պատերազմ չի լինի, ամենակարևորը դա է։ Ու պետք է օգտվենք դրանից, որ մեր սահմանները խաղաղ է, որտեղ մենք այդտեղ ունենք հրաշալի տղաներ։ Ինչ կարդում ենք, այդքանով ենք բավարարվում։ Մեզ ով ա ինֆորմացիա տալի, չգիտեմ, չեմ կարող ոչ մի բան էլ ասեմ։ Բայց ինձ թվում է ոչ մի վատ բան չկա, դե եթե աջակցությունն ա ցույց տվել։ Մի քանի երկիր ես գիտեմ, որ մի քանի ձևերով աջակցել են Հայաստանին։ Չեմ ուզում ասեմ ինչ ձևերով, բայց մի քանի ձևերով աջակցել են Հայաստանին։ Բայց ես հասկանում եմ, որ դա ոչ միայն Փաշինյանին ա, դա մեր ազգին ա, դա մեր Հայաստանին ա։ Ոնց կարա մենակ Փաշինյանին այդքան Նշել է, որ եթե ինքը առաջիկա ընտրությունների մասին չի խոսում, բայց եթե ուզում են իմանալ, նա աջակցում է Փաշինյանին։ Բայց ես ինչքան գիտեմ, նախկինում Ամերիկան ոչ մեկին չի աջակցել։ Հիմա իրանց հետ երևի նորմալ հարաբերություններ ա, դրա համար ուզում են Հայաստանին աջակցեն։ Ես մի քանի կադր նայեցի, որ ասել էր, որ շատ լավ երկիր ա, ես կաջակցեմ երկրին, ներդրումներ կանեմ զարգացնելու համար։ Շատ դրական։ Ինչքան բան եմ ասում, շատ դրական։ Դա Հայաստանի ապագայի հարց է լուծվում այդ հարց բաներով։ Պենսի գալ այստեղ, որտեւ շատ մեծ ծրագրեր ներկայացրեց ինքը։ Մոտ 9 միլիարդի հարցեր կա, էլեկտրոկայանը, ատոմակայանը, լուրջ հարցեր են էլի, որ ամերիկացին ասեց աջակցելու ենք մենք Հայաստանին։ Բայց կոնկրետ ինքը նաև աջակցել է Փաշինյանին, այդ մասով ինչ կասեք։ Փաշինյանին էլ արժանի է, որ աջակցել է։ Փաշինյանին արդեն համաշխարհային ճանաչում է գտնում կամաց-կամաց Փաշինյանը։ Դա շատ լուրջ բան է, էլի, միջազգային կառույցների մոտ։ Ինքը կարողանում է Հայաստանը նենց մատուցի, որ այդ հարցերը կամաց-կամաց լուծվեն։